Ah.
ես կխաղա կրկին երկրորդ անգամ նոր աշխարհը լիվիկ Living room մտնենք Solon Վարշավը մի ջրվեժ կա, որի հետևը զենքեր կան, մենք գնանք այնտեղ։ Հասնենք Վարշավ, այսա գիտենք Սինքեր վերցնենք Սիրտան դելով այս հետևն է գտնում այդտեղը Ես թաքնում եմ համար
Ամեն սայզ զենքը կրասը ավտոմատ չի։ Եկից լավ է։ Ասեն մարդ կստը։ Ուրեմն Ստե ավտոպինի, հա, իշտ աս կարաշների ավտո է այլ են, սպադրում իտ հավորդին, կարիքչը, դա գիլավա։ Այստեղ կան ենք ինչը կատարվում։ Հիմա։ Հինա։ Ես կորը։ Հետևից հեղ խպվում, կոմս խպվում են մեկնուրից մետը հետևից։ Մետ ուրի մի ալց։
Oron. Isso. Ora ci tengo. Gran cosa.